Barem tres. Սիրելի հայրենակիցներ, ես ներկայանամ, ես քարտեզագիր եմ, Կիլիկիա նավի բոցմանն եմ և առաջին մեի կիպարս Հայաստանի գծել 42.675 քառակուսի կիլոմետրով մեր պետությունը, մեր պետության քարտեզը, 93 թվականին։ Ես ուզում եմ պարզապես հայտարարել, ես ելույթ չեմ ունենալու, ես հայտարարություն ունեմ, ես Գրիգոր Բեգլարյանս չեմ ենթարկվում այս կառավարությանը, չեմ ենթարկվում այս վարչապետ կոչվածին, ես համարում եմ ինձ քաղաքացի առանց պետական կառավարման առայժմ և ես շարունակելու եմ գծել այն Հայաստանը Մովսես Գորգիսյանի խոսքերով, որը կեցե, որը հայկ վաղն է գալու, և ես շարունակելու եմ գծել քարտեզ առանց Նիկոլի Հայաստան։